վերջին 5 տարիների ընթացքում, 6 տարվա ընթացքում անդադ առնչվել ենք ամուսարի հանքի հետ կապված խնդիրներին եւ իհարկե եղել են բազմաթիվ մտահոգություններ եւ կառավարությունը հետեւական է եղել այդ բոլոր մտահոգությունների հետևից գնալու հարցերի պատասխան ստանալու առումով եւ այն ժամանակ երբ մենք այդ բոլոր հարցերի պատասխանները ստացել ենք հնարավոր ենք համարել նախագծի շարունակությունը շարունակումը Եվ նաև շատ ողջունելի է, որ ներդրողները իրենք թերևս այդ թվում մի քանի այլ օրինակի հետևելով իրենք ցանկացել են, որ կառավարությունը, այսինքն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իդեմս կառավարության մասնակցություն ունենա եւ բաժնեմաս ունենա այդ նախագծի մեջ եւ տվյալ դեպքում դա 12.5% ընդհանուր բաժնետոմսերի 12.5%-ը պետք է անցնի Հայաստանի Հանրապետության կառավարությանը, այսինքն Հայաստանի Հանրապետության ժողովրդին եւ զեկուցողը նշեց, որ բացի օրենսդրությամբ սահմանված վճարումներից այդ թվում տեղական ինքնակառավարման մարմիններին լրացուցիչ ամեն տարի ազդակիր համայնքներին կվճարվի, այսինքն դա մուտք արվելու ազդակիր համայնքների բյուջե, ամեն տարի կվճարվի 7 միլիոն դոլար։ Տվյալ դեպքում աստեյության ազդակիր համայնքներն են Ջերմուկ, Սիսիան խոշորացված համայնքը, Ջերմուկ համայնքը եւ Վայք համայնքները, որը կարծում եմ, որ շատ էական եւ այս որոշումները ես ուզում եմ դա շղթայի մեջ նայենք նաեւ, մենք քննարկում ենք երեք, որ դոտացիաներն ենք ավելացրել մեր համայնքների, նաեւ ուզում եմ հիշեցնել, որ մենք օրենսդրական փոփոխություններ արեցինք, որ հանրակարծունաբերության ոլորտից բյուջեի հավաքագրումներից որոշակի տոկոս վերադարձվում է համայնքներին եւ սրան եթե գումարենք նաեւ սուբվենցիոն ծրագրերը, մենք այս շղթայով շատ մեծ զարկ ենք տալիս մեր համայնքների զարգացմանը եւ ուրախ ենք, որ երբ որ այցելում ենք համայնքները, այդ որոշումների կոնկրետ արդյունքները տեսնում ենք, իսկ իհարկե ամուսարի հանքի շահագործումը այս մոդելով կարծում եմ բազմաթիվ մտահոգություններ փարատում է եւ նաեւ լրացուցիչ խթան կլինի Հայաստանի տնտեսական աճի եւ տնտեսական զարգացման համար եւ մենք հույս ունենք, որ իսկապես ամուսարի հանքը կլինի հանքարդյունաբերության ոլորտում նոր ստանդարտների ներդրման հարթակ եւ իհարկե կառավարությունը արդեն նաեւ որպես բաժնետեր այս հարցում կլինի հետեւողական։ Խնդրեմ հարցեր, դիտարկումներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։